Ողբերգական ՀՐԴ-ի հետևանքով հիվանդանոցում գտնվող զինծառայողը Ֆակտոր TV-ին պատմել է, որ ինքն արթնացել է բղավոցներից, այդ պահին արդեն կրակը ներս էր լցվում։ Վեր եմ կացել ու ամենաառաջի բանը դա զոր արել եմ, դոշակս այդպես գցել եմ գլխիս, որ երեսս չվարվի, փորձել եմ այդ մեր ննջարանի սենյակի դուռը ջարդեմ, ու թխփեցի չջարդվեց, այդպես ընկայս արիվասքներս այդ դախտելիս դա ծածա։ Ավելի վաղ Փրկարար ծառայության գնդապետ Արսեն Սարոյանը հայտարարել էր, որ 14 զինծառայողի հայտնաբերել են մահճակալներին պառկած։ Նա ենթադրել էր, որ նրանք ծխահարվել են ու նույնիսկ չեն արթնացել։ ՀՐԴ-ից փրկված զինծառայողի պնդմամբ ինքը արթնանալուց հետո տեսել է վազվզող մարդկանց։ Նրանք նույնիսկ փորձել են ննջասենյակի դուռը կոտրել։ Ես ճիշտ ասած չեմ նկատել այդ բանը, մարդ որ պառկած էր։ Ես չեմ հիշում մարդ այդ բանը, որ տեսել եմ, որ պառկած ա եղել, ասենք։ Ստատ չեմ հիշում, ես մարդ չեմ տեսել պարգած, հիշում եմ խառը իրավիճակ էր, մարդիկ կային վազվզող, դաժենից բրդող մարդիկ կային, որ ամեկ է իրենց ճամփեն են էլի մանգալի, ոնց դուրս գան։ Զինծառայողը հիշում է, որ վազել է դեպի երկրորդ պատուհանն ու փորձել օդ շնչել, ճաղերի արանքից կիսով չափ դուրս է եկել, հետո ընկերները օգնել են ամբողջությամբ դուրս գալ։ Ճաղերի արանքից դուրս եկա, այնպես քարերի շիբիների վրով հասցրել եմ վազել բանի դեպի ձյան վրա, որտեղ ոտքերս սուժա բանը արում է, այնպես չռում էր, լարում է դեմը, չէի դիմանում, այնպես թողանում էր ձյան վրա, այնպես փոփզել, որ գոնե սարշի ոտքերս ու շշթայլ, այնպես ճուշաթափը։ Հետո դες գյուղացիկ բանը ինձ իրաց ավտոն նստացրել այս լյովի հետ, ու հասցրել են հիվանդանոց։ Ըստ զինծառայողի, զինվորական կացարանը հակահարդեային կրակմարիչներ ունեցել է, բայց դրանք դատարկ են եղել, գտնվել են կացարանի տանիքում։ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հայտարարել էր, որ կրակը բռնկվել է վառարանը բենզինով վառելու պատճառով։ Վաշտի հրամանատարը պնդել էր, որ տարածքում բենզին չի եղել։ Զինծառայողի պնդմամբ տարածքում բենզին եղել է, սակայն սովորաբար վառարանը վառել են թեփով եւ դիզելային վառելիքով։ Փեդի թեփ հավաքել էինք, մեշոքներով հավաքել էինք, շիշ էինք կտրում, այս 5 լիտրանը շշեր է կտրում էինք, մի փոքր ասենք սալյարկայինք ավելցնում, կթար կթար էր, կթար ասենք նստում էինք բեշկն էր, մի փոքր կրակը պահում էր, ինքը սկսում էր թեպը վառելու, կպնում էր էլի, ասենք դրանից ինչ-որ ապաստի բան չկար, որ կարող ինչ-որ պնում էլի կատարվեր։ Զինծառայողը հայտարարել է նաև, որ տունը որպես զորանոց է ծառայել 44-օրյա պատերազմից հետո։ Մինչդեռ Ռեդմոն Մարուկյանն ավելի վաղ հայտարարել էր, որ զինվորներն այդտեղ տեղակայվել են սեպտեմբերին Ադրբեջանի հարձակումից հետո, քնչական կոմիտեի հրապարակած տվյալով 2021 թվականի մայիսի 13-ից։ Դեպքի առնչությամբ նախաձեռնվել է քրեական վարույթ վտանգավոր սարքերի հետ վարվելու կանոնները խախտելու հոդվածով։ Զորափարյան, ժամը լրատվական։